Միակ մարդիկ պապան ու մաման էին, որ հավատում են մինչև հիմա իմ առած գործից։ Ինձ մի մի թվում արդեն չեն լսում մարդիկ։ Փողի խնդիր կար, աշոտակ չկա։ Հանուն սիրո ինչի ես պատրաստ։ Դու մահանում ես իրա հետ։ Եթե մի բան չի ստացվում, կնոջն ես մեղադրում։ Այդ հարցը մի քիչ նուրբ է ինձ համար, քանի որ ես սկսեցի գրել սիմֆոնիկ գործեր, սարսափելի վատ օրեր եմ անցել, սարսափելի լավ օրեր եմ անցել։ Սիրո աղջիկները։ Ինքն էլ չէր կարա պատկերացնել երկրորդ կինս, որ կարողա գա մի օր մի պա, որ մենք պետք է բաժանվենք իրար հետ։ Այս հաղորդումը իմ համար յուրահատուկ դարձավ։ Հարմարավետ և շքեղ առանձնատներ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Լոս Անջելեսը համալրվում է լավ մարդկանցով և լավ երաժիշտներով։ Սիրով ողջունում եմ նրանց, ովքեր հետևում են մեր ընթացքին, հետևում են YouTube-յան ալիքին և անշուշտ AMG-ի աշխատանքին, և այսօր սիրով ձեզ ներկայացնեմ մի անձնավորության, որի անցած ուղուն ծանոթացել եմ, պիտի ասեմ, YouTube-ի միջոցով, իսկ անձնական հանդիպումը տեղի է ունեցել, կարելի ասել, մեկ շաբաթվա կտրվածքով, և այնքան այս անձնավորությունը ինձ հետաքրքրեց, որ որոշեցի, որ կարող է հյուրընկալվել մեր տաղավարում, քանի որ ասելիք ունիմ։ Դե ինչ, չեմ ուզում երկարացնել, մեծագույն սիրով ձեզ եմ ներկայացնում իմ այսօրվա հյուրին, խոսքը Ազատ Ավետյանի մասին է։ Ազատ ջան, ողջույն։ Ողջունում եմ։ Ողջունում եմ։ Ինչքան ժամանակ է, որ Լոս Անջելեսում ես եւ 5 ամիս է արդեն։ 5 ամիս է։ Համակերպվել ես համ Սկզբից դեմից չեմ 2 ամիս չէի կարում հասկանալ ինչա կատարվում, բայց հետո ասենք կացավ 3-րդ ամիսը, 4-րդը, ոչ արդեն կամաց-կամաց սովորեցի։ Ընկերները նպաստեցին դրան, թե երկրի մենտալիտետին կամաց-կամաց։ Եվ ընկերները, եւ մենտալիտետը, եւ իմ հորեղբարես իր ընտանիքով։ Մեր հաղորդման ձևաչափին ծանոթ ես։ Այո, արդեն գիտես, այո, նախորդ պատրաստած 7 հարց կան, հարցերն ասեմ, որ շատ անհատական են, ինդիվիդուալ հարցեր են։ Որոշ հարցեր կրկնվում են, որովհետև հաղորդման գլխավոր նպատակը հաջողակ մարդկանցից պարզել իրենց հաջողության գրավականը եւ բանաձևը։ Որպեսզի այն մարդիկ, ովքեր հաջորդելու են, այսինքն երիտասարդների մասին է խոսքը, կարողանան որթեգրել այդ բանաձևերը, գուցե մեկ ուրիշի դեպքում դրանք աշխատեն եւս։ Ինչու ոչ։ Այնպես որ ընտրված հարցերի մեջ հաստատ ծանոթ վերնագրեր կգտնես, բայց փակագծերը այլևս չեմ բացելու, թող քեզ էլ հետաքրքրի լինի։ Մնա գարցեմ։ Այո, վերցնեմ։ Որն ուզում ես, կարող ես ընտրել, այո։ Այս անցից սկսենք հետ։ Գորոց Սոչի։ Գորոց Սոչի ասելով, Սոչի քաղաք ասելով, ոչ միայն այն, որ դու այնտեղ ահագին տարիներ ապրել ես, այսինքն ապրել ես մոտ 30 տարի ապրել ես Սոչիում, այո։ Կարելի ասել, ձևավորվել ես Սոչիում։ Փոքր երեխա էինք, տեղափոխվեցինք Սոչի եւ միշտ 30 տարի ապրեցի Սոչիում։ Ինչով է քեզ հարազատ այդ քաղաքը։ Կուրորտային քաղաք։ Ամեն ինչով, իր շինությունով, իր փողոցներով, մարդկանցով, այնտեղ ունեմ լավ ընկերներ, այնտեղ ապրում է իմ հայրս, իմ մայրս, իմ երեք երեխաներն ապրում են այնտեղ, իմ երեխեքը։ Շատ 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 դպրոցս տարիները մանկական, իմ գործընկերներս բանը երաշտական քայլեր առաջին կյանքումս շատ բաներ կա քաղաքի հետ կապված, շատ բաներ։ Արդյոք կուրորտային քաղաքը նպաստում է երաժշտության զարգացմանը։ Այո, իհարկե, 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 քաղաքը շատ գեղեցիկ անտառներով իրաբնությունով, իմ ամեն մի տեսահոլովակի մեջ ես ասեմ դաշնամուր նառումի գնում եմ մի սարեր ձորեր։ Այն գետի ափին էի դնում, այն ծովի ափին էի դնում, այն տատար, այն ատար շատ գեղեցիկ բնություն կա, ու դա էլ ոգևորում էր ինձի, որպեսզի նոր-նոր սպաներ գրեմ։ Երաժշտությանը ոգևորում էր բնությունը, իսկ հնարավորությունները արդյոք կուրորտային քաղաքի ներում է, որ դու կարողանայիր քո բոլոր մտահոգությունները կյանքի կոչեիր։ Ես կասեմ, որ իմ ոչիս մեջ ոչ, քանի որ ես սկսեցի գրել սիմֆոնիկ գործեր, այդ քաղաքում հնարավոր չէր իմ սթայլըս ավելացնել, զարգացնել, ճոխան։ Շատ բաներ եմ արել, փորձել եմ, բայց մաքսիմում կարող էր գնալ իմ պատկերացած ռեստորանը դաշնամուր նվագեիր։ Այն էլ հայտնի գործ է, ոչ քո գործերը, քո ստեղծագործությունը։ Իմ սթայլըս որտանեի առաջ սիմֆոնիկ այդ քաղաքում հնարավոր չէր, բայց քաղաքը ինձ տվեց 23 տարվա ես ունեմ ստաժ, նվագել եմ ռեստորաններում, հարսանիքներ, ու իմ այդ սիմֆոնիայի ֆունդամենտ եղել է հենց հարսանյանց երաժշտությունները, ռեստորանային երաժշտությունները, որ ամեն բան պետք է անել իր օբյեկտի մեջ։ Այ հարց։ Մարդ, ով ստեղծագործում է, որքանով է հեշտ տրվում այլ մարդկանց ստեղծագործությունները նվագել հանրության համար։ Քանի որ ես նոտա չգիտեմ, չեմ ավարտել դպրոցը, դպրոց չեմ ավարտել։ Ինքս ես։ Ինքս եմ, հա, օրինում, եթե կատարեմ ինչ-որ մեկի գրած գործը, ես պետք է նոտաներով ճիշտ հանեմ, նվագեմ։ Բայց քանի որ ես լուխով եմ նվագում, կարող եմ մի մատ ավի, մի մատ պակաս, ու դա դուր չգա մարդկանց։ Դրա համար ասենք ես նվագել եմ օբյեկտային, ասենք ինչ որ պետք էր, իմ ոչով։ Ինչ կասես Սոչիին այսօր։ Սոչիին
Դե իմ սաղկյակս անցավ այդ քաղաքում, շատ հիանալի լավ քաղաք է, էլի ասեմ, իր բնությունը դա անկրկնելի է։ Ծովը քշում ես մեկ ժամ ձուն, կես ժամ նորից ծով, հիանալի, հիանալի սարեր, ձորեր, էլի ասեմ։ Շնորհակալ ես մի խոսքով քաղաքի։ Խոնարհվում եմ Սոչի առջև, ինչ որ տվել է այդ քաղաքը ինձ, այդ ջերմությունը, այդ դժվարությունները, որ անցել եմ, սարսափելի վատ օրեր եմ անցել, սարսափելի լավ օրեր եմ անցել։ Սիրուն աղջիկները։ Հա, ամեն ինչ որ ես 39 տարեկան եմ, ինչ որ հիմա իմ մոտ կա, լավ թե վատ, ծանր թե թեթև, եղել է քաղաքի մեջ կապված։ Ահա, պրովոկացիոն հարց տամ։ Այո։ Սոչի թե Լոս Անջելես։ Չեմ համեմատի Լոս Անջելեսը։ Ինչի, այն ամենը, ինչ որ դու հիմա Սոչիի մասին ասացիր, մարդիկ ժամանակին ինձ ասում են Լոս Անջելես։ Հա, ասում են, որ նորմալ է, կա ինչ որ։ Մի ժամ քշում ես ձյուն, մի ժամ քշում ես արև, մի ժամ քշում ես օվկիանոս, մի ժամ քշում ես եսի մաշուն, նույն բաները, ինչ որ դու հիմա Սոչիի մասին ասացիր։ Դամբերությունը Լոս Անջելեսի մենակ այնա մարդկանց մեջ է տարբերությունը, ստեղի ասենք նույն հայերը մեր ուրիշ ձև են, իրասպացվակերպ ուրիշ ձև է, ընդեղինը ուրիշ ձև է։ Շուտ հարմարվող եմ ես։ Ես կարամ մի քամից հարմարվեմ այս ոչի ինչ որ եղավ, նո դեմից այդ երկու ամիսը չէի կարում հասկանամ ինչ է կատարում, այս ստրեսանց, հա։ Հորդեսպես ասեցին զի մատ լավ լավ բան ասաց, հորդեսպես ասում է միջև չաստես կարանտինը, չես կարա հարմարվես Ամերիկայից։ Դե երկու ամիսը շատ չքնախ ժամկետ էր, որ դու անցել ես, ես 5 տարի արդեն այստեղ եմ, արդեն քաղաքացի եմ, միջև չեմ հարմարվում, նորմալ է, որովհետև ինձ համար էլ է այ միջև այսօր մեր հայերիս հոգեբանությունը անծանոթ, որտեղ այն երևույթներին, որ ես հանդիպում եմ կամ լսում եմ այստեղ կամ այնտեղ, մի քիչ շոկի են ինձ ենթարկում, որ հայը օրինակ ընդունակ է սենց մի բանի կամ ես ինչ մի գործն արեց, ես ինչ մի բան արեց, որտեղ չէ, որ արդեն չէ, արդեն չէ, որտեղ ին պատկերացրած հայը մի քիչ այլ ոճի հայ է, մի քիչ այլ մտքի տեր հայ է, եւ երևի թե բնությունը այդպես է ստեղծել, որ տարբեր տեսակի մարդիկ կան, ինչ որտեղ ցավ ապրում եմ, խոստովանում եմ, ցավ ապրում եմ, որ մի հայը կարող է ինչ որ իր գործունեությամբ ստվեր նետի մյուսների վրա, որովհետև ի վերջո ոնց են հարցին մոտենաս, մարդկությունը կարող է մի մարդով ճանաչել ամբողջ մի։ Ասեցի հայերի մասին, ո՞ւ մեջ մոտ կար համշենը հայերն են ապրում, էտի որ ջարդի ժամանակ 10 թվականին անցել են Սևծովից Աբխազիա, Անապա, Սոչի, չէ՞, տեղ ապրում են, սարսափելի շատ լավն են, բայց սարսափելի տարբերվում են Հայաստանի հայերից, Բեյրութի հայերից։ Ես հարիթ ունեցել եմ այս հետ շփվել։ Հա, ես դեմից չէի հարմարվում, չէի կարող հասկանալ, ոչ իմ Ամերիկայում աստացվում, բայց արդեն որ դնալում ես իրանց հետ շատ մեր ազգի մեջ, ասենք կա մեր ոճի մեջ, ամենալավերից մեկն են իրանք համշենահայերը։ Արիթինի միասին կգնանք Դենվեր, Դենվերում մասնավորապես շատ համշենահայեր։ Դենվեր, հա, շատ շատ են, այո։ Այո, հաճելի է։ Ես շփվել եմ, այո։ Սկզբից չէի հասկանում իրենց լեզուն, որովհետև իրենց հայերեն մի քիչ տարբերվում է մեր հայերենից։ Հա, շատ բարքան դեր թուրքական բարեր կա խառնված, հունական բարեր կա։ Բայց հետո պարզվեց, որ դրանք թուրքական բարեր չեն, դա պարզապես դիալեկտն է, այսինքն բարբարն է, համշենի բարբարը։ Հա, խառնուրտերով։ Հա, ես ինչու կարող եմ համարցակորեն քեզ ասել, իմ շատ լավ ընկերը, թե երաժիշտ, թե ազգագրագետ, մարդով բանահավաքչությամբ զբաղվում, ինքը հենց համշենի երգերը ոնց որ վերակենդանացրեց, այսպես ասած, ու առաջին անգամ երբ ես լսում եմ այդ երգերը, ասում եի՝ լուս, էս ինչերեն է, ասում է՝ հայերեն, ասում, բայց ոնց որ թուրքերեն, ասում է՝ սա հենց համշենահայի բարբարն է։ Դու գիտեր, որ համշենահայերը պատմական 300 տարի եղել են կտրված Հայաստանի հայրից, ու իրանք պահպանել են մշակույթը, պարերը, ոտանավորները, ամենը պահպանել են իրանք։ Շատ հետաքրքիր մշակույթ է, շատ հետաքրքիր, ու այսօր արդեն, եթե խոսենք հենց այդ նույն Լուսինե Նազարյանի մասին, ասեմ, որ ինքը երկու մեծ համերգային ծրագիր է պատրաստել հենց համշենահայերի երկերով։ Վաո, այդ տարածաշրջանի։ Բրավո։ Սոչիին ասում ենք շնորհակալություն, համշենահայերին նույնպես, եւ անցնում ենք առաջ։ Անցնենք առաջ։ Այո, էս տալիս էս ինձ, այո։ Նախագծեր։ Նախագծեր։ Պրոյեկտներ։ Պրոյեկտներ։ Այո, Սոչիի լեզվով ասած այսպես, չէ՞։ Ինչ նախագծեր ես իրականացրել, խոսքը մասշտաբային եւ մեծ նախագծերի մասին է, եւ ինչ ես պլանավորում Լոս Անջելեսում։ Ես կարամ հպարտ ասեմ, որ Սոչի քաղաքի մեջ նաև ամբողջ կասիկրայի մեջ ես եղա, եթե միակ հայը, որ կարիցա ստեղծագործություններս գրեմ, հավաքեմ սիմֆոնիկ օրկեստր, ու իմ լավ ընկերոջ Գյորգի Կոտի օգնությամբ մեկ այդ վերջի մեծ մենահամերգը արեցինք Սոչիում, տվեի տվինք, որտեղ եկավ սիմֆոնիկ օրկեստրը, ես միշտ էլ էլի արել եմ համերգներ, բայց ոչ մասշտաբային, Մոսկվա արել եմ, Սարարում արել եմ, բայց ոչ մասշտաբային, ես մեկ արդյունք մենք մասշտաբային, ու այդ տեղավ ասեմ, ես դա եղավ վիզիտի քարտս, որ մտա ես շուկա,
Ես Ազատ Ավետյանն եմ, ունեմ այսքան գործ, այսքան էլ գրված ընդհանրը չեմ հրապարակել։ Բացառապես հեղինակային գործեր էին հնչում։ Բոլորը ես եմ ստեղծում։ Ինչ որ լսվում է իմ գործերի մեջ, դա այն բարաբանի դաշե դրամերի են։ Բաց էս դահլիճ լցրել։ Այսօր մարդիկ մի քիչ վտանգով, մի քիչ վախով են դիպչում այն երաժշտությանը, որն անծանոթ է։ Ես ասեմ, ոս մենք դա լիճ լցրեցիք, այդ եղա որ պանդեմիայից հետո մայիսի 1-ին հասցեցի որ կարող լցնեք 100% զան։ Իմս 39 էր, մեկ ամի ժամանակ ունեինք։ Ու այդ համերգը մենք նվիրել էինք, ես նվիրել էի 2006 թվին, որ ընկավ Իգնատիերը Սևծովը, այդ դրամեջ քուրս էր հարազատ, միակ քուր ունեի, հազարավոր մի մելինեիս, հորեղբայրս էր մեջը, պապայիս հալալ ախպերը, լիքը լավ մարդիկ կային, ում ես գիտեի անձապ, այդ համերգը ես որոշել էի, որ պետք է անեմ իրանց հիշատակին։ Վանաձոր, Վանաձոր, սա քո ծննդավայրն է։ Ես Վանաձոր քաղաքում։ Ահա։ Շատ եմ սիրում այդ քաղաքը։ Այս 7 տարեկան էինք, որ 8 տարեկան, որ մենք գնացինք Վանաձորից Սոչի քաղաք։ Ես կարամ ասեմ, որ Սոչին մենք տարանք ստրես մեծ, որովհետև Վանաձորում ամեն ինչ մեր տունը, պապուս տունը, մեր բնակարանը, ախպերներ, բարեկամներ, հորեղբայր, բոլորը այնտեղ մենք հայտնվեցինք ընտանիքով Սոչիում, ես, հայրս, մայրս ու քուրիկս։ Նպատակն ու պատճառը։ Պաճառը մենակ մետի մեր մոչ էտի շատ շատերի մոտ աղել, բանդե փողի խնդիր կար, աշոտանք չկար, պապաս ակարդյոնիս տա աղենքը թողել է ակարդյոնը, սկսենց ռեմոնտներ անել բան, որ մեզի հացով ապահովի, են մութուսև սով տարիներին էր, երկար չկարեցավ ձգի, հետո հնարցուն եղավ որ դուս գաց Ռուսաստան, աշխատի իր այդ ռեմոնտային անելով այդ գործերով, ու մեզի, որ մեզի ոտի հանի, ու Վանաձորը շատ լավ քաղաք է, ճիշտ է 7 տարեկան 8 տարեկան, բայց գնում եմ Փաճախակի, գնում եմ Պապուստունը։ Վերջին անգամ երբ ես եղել։ Ոյ, միջև անգալ ամբանը իմ մոտ, որ պետք է գայի ստե Ամերիկա, հոկտեմբերի սկիզբներ էր, գնացի, որ բանը վիզան տվեցին, գնացի մի հատ Վանաձոր, մամայիս գյուղը գնացի, մի երկու օր գյուղում, դե գյուղի կյանքը լավն է։ Ես եղել եմ Վանաձորում։ Ակլորի կանչեց։ Իմ մտերիմ ընկերը Վանաձորից է, թե պետ Երևանում է ապրում, հա։ Եթե համառը տրամադրվածություն ունես Հայաստան գնալու, միասին կգնանք Վանաձոր։ Մեծ սիրով կգնանք ճանապարհ այդ, ես հուսամ որ մերկեցունը երկար կլինի։ Ու Վանաձորը ասեմ, Վանաձորը շատ տաղանդ, շատ տաղանդներ տվեց աշխարհին։ Երկի մեջ, նկարիչների մեջ եւ այլն, ինքը շատ տաղանդավոր մարդիկ դուրս եկան այս քաղաքից։ Մետի մենակ ես չեմ ասում, մետի ասում են ֆանք բանը փաստով են ասում մարդիկ։ Հուսա մի օր կասեմ, որ իմ արած գործերն էլ ինչ որ արել եմ անում ու կանեմ, միջև էր, որ մի օր ինձ ժողովուրդը կասի, որ այստեղ են մեր Վանաձորից է։ Դե աշխարհին խաղաղություն, ինչպես ասում են, եւ ամենակարևորը, որ այս սահմանային հարցերը լուծվեն, մի քիչ հայի մեջքը դզվի այս առումը, որտեղ վերջինս մի քանի տարիների ընթացքում ցավոք սրտի հային շատ խոցեցին ամբողջ աշխարհով մեկ թույլ ղեկավարի հետևանքն է իհարկե սա, ու այսօր ցավոք մարզերում ապրող ժողովուրդը ամենակիչը մտածում են համերգների մասին, ցավոք, որտեղ այսօր լարված խնդիրներ կան, թե սահմանային, թե առօրյա կենցաղային հարցեր կան։ Հուսանք, որ վերջի վերջո բախտը կժպտա հային կրկին եւ հայը նորից մեջքը կպարզի, բնականաբար արդեն իր հայ տեսակը կներկայացնի ամբողջ։ Աստված լսի քո ձայնը վերից։ Շուտով կլինի, վստահաբար կարող եմ ասել։ Վանաձորցիներին ինչ հղում կանես հիմա։ Հումոր։ Հղում, հղում, ողջույն։ Ես կարամ ասեմ մի բան, որ Վանաձոր եմ գալիս, ինչքան ամենակամ որ ես եղել եմ քաղաքում, ամեն իդեպ ամեն տարի որ գալիս եմ, մարդիկ շատանում էին։ Մարդիկ աշխատանք ունեին, մարդիկ ժպտում էին, մարդիկ ինչ փոխում ունեմ։ Կուզեմ որ իրանք շատ լավ ապրեն։ Այդ մարդիկ ժողովուրդը։ Բայց ինչ է սենց խոսում, բարբարով ձեր։ Չէ, ինչու՞ մնացել մեջս։ Ես որ փոքր դուրս եմ եկել, բայց պապայիս մեջ չկա Վանաձորի ակցենտ, մամայինը չկա։ Մեր մեջ չի եղել այդ գիրովական ցու ակցենտ։ Հելագարվում եմ այս բարբարների համար։ Չի մնացել։ Ես դեռ դուրս եմ եկել, ասեցի խոսքը ռուսերեն, հաբան հայերեն համշնարի, մի չի մնացել բարբարը։
Շատ քաղցր բարբար ունի։ Գիտեմ, դրա համար հա, ես դրա համար ասի հղում արա բանաձորցիներին, իրովականցիներին, հենց բարբարով ձեր մայրենիով այսպես ասած, հա։ Հա։ Մենց որ լավ կլինի ամեն ինչ։ Այո, առաջ Աստված։ Անցնենք առաջ, խնդրեմ հաջորդ հարցը, Ազատ ջան։ Այսի վերցնենք։ Երջանիկ ու հաջողակ։ Սա մեր հաղորդման գլխավոր թեմաներից մեկն է։ Այսինքն այս հաղորդումը ստեղծվել է հենց այդ նպատակով, որպիսի կայացած մարդիկ, ովքեր արդեն անցել են ճանապարհ, իրենց փորձով կիսվեն, բայց ոչ թե ինչ որ գաղտնիքներով ինչ պիտի անես, որ լինի սա, այլ պարզապես ասել են գլխավոր բանաձևերը կյանքում հաջողության հասնելու նպատակով։ Նախքան այս հարցի պատասխանը ստանալը, քեզ հաջողակ համարում ես։ Ոչ լիովին, քանի որ ո՞րն է հաջողությունը ըստ քեզ։ Այդ իր տանիք պետքա կողք։ Ամեն մարդը տանիքով է, չէ՞, իր հարուստ, հաջողակ։ Ոչ բոլորը, ոչ բոլորը։ Դե եթե ասենք առնեմ արվեստից մեջ հաջողանք եմ, ես ասում եմ, որ հաջողանք եմ։ Բայց անձնական կյանքով ես ունեի տանիք, բաժանված եմ, այդ հարցը մի քիչ նուրբ է ինձ համար, քանի որ այսինքն հաջողությունը դու կապում ես ընտանիքի հետ առաջին հերթին։ Գիտեք ոնց կասեմ ես, ինքը դա երջանկությունն է։ Հաջողությունը կասեմ սենց, որ ամեն հաջողակ տղամարդու հետևը կանացա իր կինը։ Միանշան։ Մի հատ խոսք ունեմ ես, տղամարդու հաջողության ապրեսը պետք է ասես իրականը, ոչ պետք է ասես իրականը, պետք է ասես ապրեսը։ Իսկ պարտվելու դեպքում էլի մեղքը կնոջ վզինա։ Դրա համար հաջողությունը դա ինչի՞ ֆրանսիացիների ասածը շատ ավելի հզոր է, ասում է թե նույնիսկ ինը սխալ է, միշտ պետք է ներողություն խնդրես, դրանով դու ընդգծում ես կոմեծությունը եւ դրանով դու կոնֆլիկտներից խուսափում ես։ Հիմա եթե մենք խոսում ենք հաջողակ լինելու մասին, ասացիր, որ դու երաժշտական ասպարեզում հաջողակ ես, բայց անձնական կյանքում ոչ։ Անձնականս, հա, ոչ, բացառություն չես կազում ինձ համար, այն տղամարդկանց շարքին ես դասված ըստիս, ոնց քո խոսքից է ես զրակացնում, որ եթե մի բան չի ստացում, կնոջն ես մեղադրում, տենց է թե չէ։ Դե գիտեք ոնց։ Ո՞ն էր գլխավոր պատճառը քո երկու բաժանությունների։ Երիտասարդ տարիքում ասեն երկու բաժանություն։ Ես 20 տարեկանում ամուսնացա, մեր ավանդական, մեր հայկական մենտալիտետն է, չէ՞, շուտ պսակվի, շուտ երեխա կունենաս, քո հետ կմեծանա, բան։ Չեմ ասում, որ դա վատ բան է, ես այդ ժամանակ պատրաստ չեմ եղել, բայց իմ մամանը չի ինձ ստիպել ասել գնամսացի, ես ինքս ինստիկիալ այդ դասակության մեջ եմ մեծացել, որ հարև անբարեկան, որ թե ճիշտ է։ Սիրալվեցի մի հատ աղջիկա, որ ամուսնացանք, ունենք մի հատ աղջիկ, աղջիկս 12 տարեկան է, մեծ աղջիկս, Աստված պահի բոլորին, հա, 5 տարի ապրեցինք ու ավարտվեց մեր երջանիկը կյանքը, բայց մեր մեջ կա փոխադարձ հարգանք։ Շփումը ունի։ Իհարկե, իհարկե, բայց մենք երեխա ունենք արանքում։ Չեն կարա չշփվենք իրար այդ հարգել իրար չէ։ Իսկ երկրորդ պարագան, երկրորդ պարագան ամուսնալուծության։ Երկրորդ պարագան ամուսնացա 32 տարեկան է կարծեմ։ Ու էլի 5 տարի ծկեց։ Ահա։ Ունենք երկու հատ բալիկ, իմ տղասը, իմ թակավորն է, իմ աղջիկը Սանիտասը։ Ես չեմ կարա ասեմ, որ բաժանման մեղքը ինչ որ մեկինն է։ Բաժանման բարգան մեղք երկուսի վրա է։ Ինչ որ միտեղ մենք չենք զիջել իրար, ինչ որ միտեղ չենք լսել իրար, ամենադժվարը, որ մարդիկ չեն լսում իրար։ Ու մի գուցե ինչ որ միտեղ ես չեմ լսել։ Շատ ես դավաճանեք անանց։ Ոչ մի անգամ։ Հիմնական պատճառներից մեկը դա է բաժանմանը, գիտես։ Ոչ մենակ դա է պատճառը, դեռ հազար պատճառ կա, ասենք իմ արվեստը լա խաղում դեր, դե վիրաժշտի հետ ապրելը դա հեշտ չի։ Երբ որ դու տուն չես գալիս, կամ այդ տունը գալիս երկու րոպե մտնում ես այլի սուրճ աշխատելու, հետո գնաս հարսանի, հետո էլի գործ չես լինում տունը։ Իսկ կարոտում էին քեզ տան։ Հա, կարոտում էին ու միգուցե դա էր խաղաց մեծ դեր, որ տարիներում հավաքվեց կուտակվեց այդ ցանկ, որ համբերությունը մի քիչ երևի քիչ էր իմ երկրորդ կնոջ մեջ, որ համբեր էր, որ գուցե օտարացակ այդ ընթացքում։ Բնականաբար, հա, դեպի սառում։ Որովհետև արտիստները, ովքեր իրենց կյանքը կապում են գաստրոլների հետ, ռեստորանների հետ, բոլոր տեսակի հյուրախաղեր եւ այլն, չէ՞, որպես կանոն, դա կամ թմրանյութերն են, թմրադեղերն են, կամ ալկոհոլն է, հա, կամ ցոփոշվայտ կյանքն է, տարբեր տեսակի կանայք, շրջապատներ եւ աղջիկ եւ այլն։ Վերջում այնպես է ստացվում, որ ընտանիքը կոպիտ ասած մեծանում է, երեխաները մեծանում են, կինը արդեն օտարանում է, գալիս է մի օր, հայրիկին ասում են, ես ով այս մարդը,
Հա, լինում է։ Ես էլ եմ, երաժիշտի հետ ապրելը շատ բարդ գործ է, դա գործ, աշխատանք է, պտի կարենաս հետը հարմարվես այդ մարդով հետ։ Ես բարդ չեմ, խոսքի վերապտությունը չեմ, ես իմ նման ավելի բետարն է լինում զբաղված, բայց ոչ բոլոր կանայք կարողանում են դիմադրել դրան, որ պետք է համբերատար լինել։ Ինքն էլ չէր կարա պատկերացնել երկրորդ կինս, որ կարող է գալ մի օր մի պահ, որ մենք պետք է բաժանվենք իրարից։ Դա չկար ոչ իմ, ոչ իր ուղեղի մեջ, բայց սակայն տարիներ ցուցտալիս, որ փորձը, որ ինքը դրան չկարեցավ հարմարվի, ու շատ բեր կար իմ ուսերի վրա, տանիքս պետք է պահեի, նոր բնակարան առա, պետք է օգնեի դեր ռեմոնտի կապված հարցեր կար, պետք է համերգին պատրաստվեի, պետք է նոր գործեր ստեղծեի, առաջիկունք չէր կինդ քեզ, ավելի շատ բերեր, քան թիկունք։ Գիտեք ոնց, 4-րդ երեխան։ Հա, ես կարամ ասեմ, որ հա, ինքը շատ լավ ազնվորություն է, պարզապես ոնց որ մի գուցե ինքն է չկարողացավ այդ ժամանակա միջոցում մի քիչ հարմարվի ու սուսիկ, փուսիկ ամենը նստի տենակ ինչ են կանում, բայց ինքը էլի մեղք չունի, դա մեր ճակատագիրն էր։ Նույնպես մեր մեջ կա մեծ հարգանք, ամեն օր զանգում եմ երեխաներիս հետ վիդեոսիվայզով, ամեն օր կապի մեջ եմ, ու ապրի ինքը, որ կապը կա։ Գիտես, հիմա շատ հեռուստադիտողներ կարող են մեղադրեն իմ արտահայտության համար, բայց ամենդպս իմ շրջապատում դրա մասին բոլորը գիտեն, ես դա չեմ թանկցնում տեսակետը, որ հայ կանայք աննկարագրելի մայրեր են, աննկարագրելի հայ կնոջ նման մայր աշխարհում պետք է որոնես ու չես գտնի, հա, մինչև կյանքի վերջը նա մնում է մայր, բայց որպես կին ամուսնու համար, ինձ համար ամենայն դեպս, որքան ես եմ ունեցել հարաբերություններ հայ կանանց հետ, ամենավատն են։ Կա տենց բան, թե՞ չէ։ Օրինակ մամայս իմ բախտը չի բերել։ Ոչ, մամայս հրա բերեմ, օրինակ իմ մաման papa սեղելա երաժիշտ։ Այն ժամանակ նվագում էին, գնում էին գյուղեր հաստիկների 4-5 օր չէին գալի տուն։ 3 օր հաստանիք են անում, մի օր է գնալ, մի օր է գալ, 5 օր չկար papa տունը եղնում էր բնականաբար, մամաս համբերտա սպասում էր։ Նախ այն ժամանակվա մամաների դաստիարակությունը իրաց գաղափարի մեջ մենտալիտետը լրիվ ուրիշ է եղել։ Ես ինչ բան եմ գրել։ Վայմի լուբի հանուն սիրո։ Մի հատ քեզ լավ շարունակեցինք այս։ Ինչքան գործ գրել եմ, դանդաղ թե արագ, ոչ մի գործի ժամանակ չեմ եղի սիրարված ոչ մեկի վրա։ Այս վայմի լուբին իմ խիտն է։ Այդ դրանով ես մտած սպարես Ռուսաստանում բան, շատերն է սրատակ ամուսնացել, parallel են առաջի տանգոն հասնած։ Ես չեմ կարա թվարկեմ, թե քանի զույգեր են սատակ parallel տանգոն առաջին։ Բայց ես չեմ եղի սիրարված։ Ոչ մի գործի վրա չեմ եղի, ասեմ, խոսքի առաջին կինս չի ոգևորել, դեպի չի ստացա, որ սա չխոսամ, երկրորդ կինս չէր ոգևոր, չէր ոգևորել, որ սիրահարվածություն տա գրեմ, չի ստացվել։ Այս բայց այս երգը ունի, գործը ունի մի հատ շատ մեծ պատմություն։ Նոր 2009 թվականից, որ ընկավ Իգնատիր, ես 2 տարի չեմ նվագել։ Ամենը վաճառել էի, թողել եմ արվեստը, մի հատ գործով եմ զբաղվում Սոչիում, բայց անիմաստ, որ ինձ բայց պետքա ծրվեի։ Հետո որ երկու տարի հետո ես նորից եկա հետ երաշխության հետ վերադարձա, ասի ես պետք է գրեմ ծրագրություններ։ Ու մի հատ գործ գրեց առաջինը, կլի տեսահոլովականեցի, պրեմիերա արեցի, մեծ լավ հաջողանք ու ադնակլասիկ սայթ կար 2010 թվականին Չեխիայից մի հատ հայկին տեսնում այդ իմ ինտերվյուն այդ տեսահոլովակս։ Ես էլ նոր եմ սկսել գործի մեջ, զանգահարում է բան Չեխիայից, Պրահայից, Սոչի, բա ուզում եմ, որ դուք գրեք մի հատ գործ, իմ տղայիս հարսանիքն է, ուզում եմ, որ գրեք մի հատ գործ, գաք նվագեք հարսանիքին ռայալով կենթանի, որ ձեր մոտ բարեն, ասես, լսում չեմ հավատում, ես այն մարդը լիքը լուրջ ավելի լավ մարդիկ կանել, ես նոր եմ աճում, այդ կինը հիմա չկա ցավոք սերտին, ինքը հոգին աստված բան անել լուսավորի, ինքը հավատաց ինձ, ասեցի, այս գործը գրել եմ միտամենը մի երկու րոպե, վայ ասես, մի հատ գրեք, ուղղի մոտ լսեմ։ Ոգևորված լավատուն ու դաշտամուշ կար, մաման է կողքը սեր, ասի, մամ, լա ձեն չի անեք դելի զնանջատի, մտա, լա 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 լա, մեմ գրի, ուղարկեցի, բայց դողով, հենց առավ, սյո, լավա գումարն ասա,
ինչ գումար ասեմ, ես հարսանյաց երաժիշտ եմ, ինչ գումար ասեմ։ Այն ժամանակ ես բավականին բարձր գումար ասեցի, վախեցա, բայց ասեցի, տվեց գումարը։ Հավատաց ինքը, հավատաց իմ այդ առաջի գործի վրա, հավատաց իմ խոսալու վրա, հավատաց իմ ինտերվյուն տեսավ առաջի, որ տվել էի Սոչիում։ Ու գնացի Կրասնադար, այդ բան հարսանիքին տանգոն, ես նվագեցի Իսրայելի վրա, հարսնու պեսան կողը սպարեցին։ Այս գործով ես հասկացա, որ ես ճիշտ ուղղության վրա եմ։ Երբ որ հաստացի սա քո այցեքարտը դարձավ։ Հա, էսի էս Վայմի Լյուբին, էսի վիզիտի քարտն է։ Հանուն սիրո, ինչի ես պատրաստ։ Շատ բաների, շատ բաների, բայց չեն կարա ասեմ, բանկավոր չես կարա անես հանուն սիրո։ Ցավալով բանկավոր չես կարա անես, որտեվ ավելավա ցավ պատճառես քեզ հանուն սիրո չանես էդի, որտեվ ես չգիտեմ, օրինակ, եթե հիմա դրվի իմ դու կոպիտ օրինակ բերեմ, իմ կամ պետի լինի ընտանիքս կին երեխեք կամ իմ արվեստս, ես ոնց թողնեմ արվեստս, ես ոնց թողնեմ ես գործը, որը որ ինձ ծնված իմ մեջս կա, ես կամ բաներն արել եմ, արել եմ։ Սովորաբար ասում են, եթե սիրում ես, կարող ես ինքնաթիռից ցատկել, եթե սիրում ես, այս հա պրիմիտիվ բաները, եթե դնենք մի կողմ, ես սովորաբար ունեմ իմ սիրո բանաձևը, ես ասում եմ, երբ սիրում ես, դու ուզում ես 10, դու անդադար ուզում ես 10, Պաշկո ժամանակը, քո շադրությունը, քո վերաբերմունքները, վերաբերմունքը նվերներ եւ ամեն ինչ դու ուզում ես սիրած անձնավորության անընդհատ 10 եւ դա բնութագրել են որպես ինչ որտեղ զոհաբերություն։ Հիմա հանուն սիրո ինչի ես դու պատրաստ, մարդկա որ հանուն սիրո պատրաստ է զոհաբերել իր արվեստը, մարդկա հանուն սիրո պատրաստ է զոհաբերել այն ամենաթանկ բաները, ինչ որ կյանքում ինքը ունի, հանուն սիրո։ Սա շատ բարդ հարց տվեց իր ինքը Դե դու գիտես ուր ես եկել։ Հա, ես գիտեմ ու՞մ ուտեմ եկել, ես ավոտ եմ քո էֆիրների հետ։ Ասեմ քեզ, շատ-շատ բաների եմ պատրաստ, բայց կա չափու սահմանել։ Եթե դու պետք է մի բան զոհաբերես քո տանիքի համար, դա նայած ինչ ես դու զոհաբերում։ Եթե իմ արվեստը ինձ այսօր համ փողաբերում, որ կարանամ ես իմ տանիքին պահեմ, ուտացնեմ, խմացնեմ, հագցնեմ, սովաճ թողնեմ, ես ո՞նց զոհաբերեմ արվեստս, թողնեմ գնամ։ Արվեստը երբեք փող չի բերում, դա հիշեք։ Ինչու՞ ես բերում։ Արվեստը կարա դառնա փեշակ, բայց արվեստը որպես այդպիսին, ինքը շատ խոցելի է եղել, կա եւ կլինի։ Խնդիրը դա չէ։ Զուգահեռ անցկացնելով, ես օրինակ շատ դեպքերում հետաքրքրված եմ եւ ծանոթանում եմ հայտնի շատ մարդկանց կենսագրության, ովքեր անձնվիրաբար իրենց տվել են իրենց արվեստին, իրենց գործին, ընդհուպ միջև կորցրել են երեխաներին, այսինքն նույնիսկ իրենց թաղման ժամանակ երեխաները ներկա չեն եղել։ Եվ ցավով պիտի ասեմ, ես եկել եմ այն եզրակացության, որ հանուն սիրո պիտի զոհաբերես ամեն ինչ, նույնիսկ սիրելի աշխատանքը։ Դե ինչ, հասկացանք հանուն սիրո ինչի ես պատրաստ, այո, ստեղծագործությունը իմացանք, որ ունի հետաքրքիր պատմություն։ Փորձեցի սա մաքսիմալ անկեղծ պատասխանը տամ, ես այո, ես զգում եմ, որ շատ անկեղծ ես եւ շատ գնահատում եմ դա։ Այս հարցերը լավ է, բայց ընտրել դուրս եկա։ Միաթի մի հարց ես բանից գրել, ես էլ շատ մեծերի խաղալ վազրաշդենիե։ Ահա, վերածնունդ։ Այո, վերածնունդ։ Ստեղծագործություններից մեկը։ Այո, այս գործս իմ կյանքի ամենաառաջի գործն է։ Ես ելի ասեմ, որ ես երկու տարի չէի նոր, որ ես հետ եկա նորից արվեստի մեջ, առաջի գործս գրվեց էս, հետո նոր Վայմի Լյուբվին։ Այս գործս, որ ես գրում էի, ուրեմն եկել եմ ռեստորան, որ դա աշխատում էր, մարդ չկար իմ համար, նստում եմ, եկել, ծնվեց, գնաց, ու ասեմ, որ շատերը չէին հավատում իմ գործընկերների մասին խոսքը, չէին հավատում, որ ես ճիշտ ուղղության վրա եմ, բայց մարդու ներքին ձայնը իրան ճիշտ է թելադրում, ոնց անես։ Ասում եմ, մի հատան միլիոն արժ, ասում եի, հա, օքեյ, լավ, ես իմ գործն էի անում փողկիցս, ու վազաշինա գործը որ ծնվեց, ես որ հետ եկա, ասեցի, պետք է մի ձև վերածնվեմ նորից, ու այս գործը ծնվեց, տեսահոլովակը մենք հանեցինք Աբխազիակա, ասես Սուխում քաղաք կա, այդտեղ մենք հանեցինք, տարակ դաշնամուրը որ դնենք ծովի ափին, լավ կադրեր ստանանք։ Մենք էլ մի հատ ձգտոց տեսած, ասպատղ եք, ընդեմ մի հատ քար կա ծովից մի 150 մետր ենք, մի հատ քար կա, ասում է, քարը բարձր է, դրեք ռեալ ընդեղ, որ ուրեմն նավերով գնացին, նայեցին այդ լոտկաներով, որ տեղը կա, ստացանք իրավունք Աբխազիայից, կուլտուրայից, որ ես իրավունք ունեմ, մեկ տանեք նավերով դնեք այդ դաշնամուրը ընդեղ, ու ես էլ իմ քիչ գլուխս գովամ, միակն եմ, հլը չի եղել Սոչիում, կամ ասենք Կրասնոյարսկի կրայում մեջ մի հատ մարդ, կապ չունի հայ թե ոչ հայ, որ կարա տենց աննորմալ բաներ անի, դաշնամուրը դրիք ծովի մեջ, կացեն դրով
հոգբան հոգ դեմ ամիստա ցուրտ ես պիտի ծովի մեջ նստեմ ջերի մեջ նստել եմ սարել եմ ոտերը սարելա ռեժիսորը գոռում է մի հատ էլ այդ տղա սարել եմ մի հատ էլ ու մեկ հանեցինք այդ կադրերը տեսահոլովակը ես արեցի փակ ցուցադրում արեցի առաջի ստեղծագործական կյանքում է ավելի հեշտ վերածնունդ ապրել թե անձնական երկուսը դժվար է գիտես երբ որ դու մի տարի չես կարում ստեղծագործես արդեն դու պիկը տեղելա դու տվել ես համերկ ու մեկ էլ համերկը տվեցի ամեն ինչ ես սարավ ու դու մի տարի չես ես շատ վատ եմ ասիք վсё մեռավ չեմ կարի որշի բան գրեմ այդ էլ է ստրես դա հելա ծանր ո՞նց ես հաղթահարում դա ինչ որ մի ճտիկ ասես մի օր գալիս է բացվում է քո կյանքում ո՞նց է եղել չեմ ուզում վզիցս բռնում ես ճահիճից հանում ես քե չէ ես ապրում եմ ավտոմատիկ ապրում եմ խանութ տուն հաց գործ մի բան անում եմ ծրում եմ ինձի չեմ մնում արվեստի մեջ դուս եմ գալ արվեստից մեկ էլ բայց մի տարի որ անցավ ու եկավ պահը որ գրեցի մի հատ գործ զանգյասի մամ գրեցի ու ասեմ իտե որ միակ մարդիկ պապան ու մաման են որ հավատում են մինչև հիմա իմ առած գործիս վրա միակն են, չկա ուրիշ մարդ, միշտ բոլորը կասկածել են։ Ու այդ որ դու չես կարում, դու ինքդ մահանում ես այդ րոպե որ տանիքդ մքում քո քուրն է մահանում, հետո անցավ մի ժամանակ համերգը տվեցիր այդ րոպե ապրում ես էլի ստրես չես կարում, նորից ստեղծագործես, հավատա որ երկուսը սարսափելի դժվար բաներ են, բայց պետք է հաղթահարես, տարբերակ չունես։ Եվ ամենակարևորը պետք է կողքդ լինեն ճիշտ մարդիկ, ճիշտ ուղիներով, որովհետև շատ դեպքերում սովորաբար ասում են, չէ, եթե ինքնասպանության եզրին կանգնած մեկին այդ րոպեին հանդիպի ինչ-որ մեկը, որ ընդհանրապես 10 վայրկյան երկու բառ են ասի, եւ նա կարող է այդ աղետից դիմացին փրկել։ Մի հատ բառ են ասում փրկվում, մի հատ բառ։ Այո։ Իսկ ստեղծագործող մարդու համար 10 նպատիկ բարդ է, որովհետեւ այդ դեպրեսիա կոչվածը, որի մեջ կարող է ընկղմվել շատ կարճ ժամանակահատվածում, կարող է դեպրեսիան դառնալ այնքան հարազատ, որ ինքը եթե վեճ ուզենա այդ հոգեվիճակից դուրս գա։ Բայց ես դեռ ավելի կարևոր բան ասեմ։ Լավ բան ասել, որ կարևորը այդ Եվրոպե ովա կողքը չջապ, ով կա քո կողքին։ Ես կարամ ասեմ մի բան, որ ես սկսեցի արդեն բարձանալ։ Իմ կողքինները, որ կար կողքս այդ կապված համերգի բան, ինձ համի հատ բան էին ասում։ Ինչ անես, չանես, կարևորը մնաս այսպես հասարակ։ Չեն հասկանում, երբ որ մարդ աճում է, մարդ փոխվում է։ Իրանք ուզում էին, որ ես մնամ նույնը ու անեմ մեծ գործ, դա հնարավոր չի տես բան։ Հնարավոր է։ Ես ոնց, չէ, նույնը էլ մնաս նույնը, բարին, բայց որ դու արդեն չունես ժամանակը, է արդեն շատ ժամանակ այլ ես կոնկեների կողքին քո դու գործ ես անում։ Էն էլ խոսքը ասենք ամեն օր ենք հաց ուտում, հիմա պիտի ամիսը մեկ հատ պետ Պարսկա այդ փոխվելու մասին չի հաստատ, որովհետև մարդու տեսակ կա, որը բավականին փոքրիկ նվաճումներից փոխում է իր բնավորության գիծը եւ սկսում է մյուսներին վերևից նայել։ Խոսքը դրա մասին է։ Իսկ մարդը երբ իր տեսակով հասարակ եւ պարզ է, ուզում է դառնա երկրի ղեկավար, ուզում է դառնա աշխարհի միլիարդատերը, նա միևնույնն է իր առօրյա ծախսերը հոգալու է այսքան գումարով, իր ընկերական շրջապատից շփվելու այնքան ինչքան պիտի շփվի, նա իր տեսակով չի փոխվում։ Դա ապացուցված փաստ է։ Ինչ կարծա։ Խաստի ես անում ցեզ բաներ։ Ես անհատական մոտեցում եմ ցուցաբերում յուրաքանչյուր իմ հյուրին։ Գրիգ դուշի։ Հոգու ճիճ։ Հոգու ճիճ, էսի շատ իմ համար շատ կարևոր գործերից մեկն է իմ։ Այս գործը գրվեց 8 րոպեվա մեջ։ Ամբողջ արկեստրը ես փրեցի 8 րոպեվա մեջ։ Ես թեմա ծնվեց, մոտիկացած ստուդիա ստուններ, եկա դաշտամուրս միացրեցի, կոմպյուտերը միացրեցի, հավաքեցի իր գլխավոր սոլո պարտիտուրան, արկեստրը 8 րոպեում փռեցի։ Մի հատ ժամանակ շատ էր սարսափելի դժվար էտապ էր իմ կյանքի մեջ, անձնական կյանքիս մեջ ճղանացած էի։ Կատաղած էի, որ ինչի, ինձ մի մտքը մտածի չեն լսում մարդիկ։ Դե հետո աստղ ժամանակ հասկանում ես, որ դու էլ չես լսում մեկ-մեկ, դա էլ ալինում։ Շատ է ստարվում արդեստի հետ ես ինգնում ես, չես նկատում շատ-շատ բան է, դա նորմալ է արվեստագետների համար։
Հիմա կատաղած եմ, բայց շատ սարսափելի էս մի հատ վատ էտապ եմ ապրում ու իմ ջղայնությունը թափել եմ ես գործի վրա։ Չէ, ես գործով ո՞րն է քո հոգու ճիչն այսօր։ Ահ, հոգու ճիչը միշտ եղել է կլինի իմ քուրս, որ չկա։ Դա միակ ամենա այսպես սարսափելինա, որ չի ասում այդ ցավը, չի ասում ո՞նց ու զուտ է ապրել այդ ցավի հետ։ Այս ճիչը սկայելի որ խոսքի, այն եղավարը դե ինչ մարդու կյակում կատարվում է, բնականաբար շատ մեղք իրա վրա է, իրա դու ես տենց որոշել, ես չեմ մեղադրում ոչ մեկին, հավատա, իմ կյակում ինչ կատարվում է, ես եմ տենց ընտրել, այդ ցավերել եմ ես ապրում, ես եմ տենց ընտրել, լավնել եմ ես ապրում։ Կյանքիցդ կհիշես մի դեպք անցած ուղուց, անպայման չի կապված լինի հենց երաժշտության հետ, որ ատամներից սխմել ես եւ ուզեցել ես գոռալ, բայց զսպել ես։ Օհ, այն այս գործի մասին է էլի հենց, որ գոռացել եմ ոչ թե ձայնով, այլ իմ արվեստով գոռացել եմ։ Ես ասեք հասկանում եմ, որ դու իմ լավ ընկերն ես, մեկ էլ պայտակ, դու մի հատ մեծ գործ ես սկսում։ Բնականաբար դու որպեսի գործը բերես հաջողանքի, դու պետք է մի քիչ կտրվես ինձանից, դա նորմալ է։ Ես իրավություն ունեմ քեզի քաշեմ հետ կամ կողքինները, ես քեզ թողնեմ, գնաս քո գործը հանգիստանես, բանկերությունը բա որ օրվա համար է։ Ընկերը պետք է մի զուսպ մնա, սպասի որ իր ընկերը գնա անի գործը, մեկը հետ եմ գալու։ Որն է չափանիշը քո համար ընկերության։ Ես կարամ իր կամի չզանգեմ իմ ընկերուչը, բայց մեկ իրար կարոտում ենք հոգով ու զանգում ենք կամ տուն են գալիս, այդ է լավ, այդ ընկերությունը լավ։ Այսինքն համախոհության մասին է խոսքը, ճիշտ եմ հասկանում, որ նույն ձև եք մտածում, եք դուսին զիջում եք, մեկը դուսի վիճակը մտնում եք։ Չէ, մարդավարի ենք մտածում։ Մենք մարդավարի ենք մտածում, ցավը տանու, չի կարելի, որ ես որ տենամ հիմա իմ նա քեզ վրա վերցնեմ, ներողություն եմ խնդրում։ Տենամ որ դու բացի այս գործը մի հատ լավ գործ ես անում, էլի քո ստուդիայի հետ կապված։ Ու ժամանակը չի տալի որ դու մտել շուտ շատ ցանկ մտնա կոֆե խմենք առավոտ, դու զբաղված ես այդ րոպե դեմիտ, այսինքն ես պետք է ըլեմ շատ խելոքամիտ մարդ, ինքս էլ կողքի քաշվեմ, թողնեմ քեզ մենակ, որ չխանգարեմ իմես, արի կոֆե խմենք, այդ հետո կանես, չի կարելի տենց։ Մի բան ասեմ, կոֆեի համար ես միշտ ժամանակ գտնում եմ։ Ես իմ համար այդ որ չեն լսում մարդիկ, ինձ շատերը չեն լսում, ես տեստում եմ որ իմ դեմինը ոչ թե վատ ձևով է անում, ինքը ինձ վատ բան չեն ուզում, պրոստը իրանք ապրում են իրանց էգոիզմությունով այդ րոպե, ուզում են, որ ես էլ այդ ձև լնեմ, ախր ես այդ ձև չեմ, ձեր ցավը տանեմ, դուք շատ լավն եք, ես վատ ընկեր չեմ ունեցել, եղել է տարբեր մարդիկ, մեկից քաշվել եմ, մեկից հեռացել եմ, մեկին հետ մոտիկ եմ, բայց չեմ եղել էգոիստ, չեմ կարա լինեմ էգոիստ, իրավունք չունեմ, ընկերություն դա լուրջ բան ընկերությունը։ Մեծերը սենց մի խոսք են ասում, որ երբ դու կյանքում գնում ես, հա, եւ որպես կանոն քո համար գծված մի ուղի կա, այո, հա, բնականաբար այդ ճանապարհին դու հանդիպում ես տարբեր մարդկանց, հա, եւ եթե այդ մարդիկ քո հետ այդ ճանապարհը ոչ էլ չեն կիսում, դրանից չի հետևում, որ նրանք վատն են։ Հա, պարզապես ձեր ճանապարհները արդեն բաժանվում են։ Աստված ասում է, սենց մարդ կա, սենց մարդ կա, սենց դու օդրի մեջ ուզում ես ընկեր։ Ես սովորաբար իմ կյանքի փորձից ելնելով եկել եմ այն եզրակացության, որ յուրաքանչյուր շրջան տղամարդու համար ունի իր ընկերը եւ իր կինը։ Այսինքն կանայք էլ կարող են փոխվել, որովհետեւ դու հետաքրքիր թիվ նշեցիր, 5 տարին 1, չէ՞, ոնց որ քո ընտանեկան կյանքի հետ կապված, իրականում 7 տարին 1, կինը պետք է այնպեսի հմտություն ունենա, որ տղամարդու բնությունը փոխել, որովհետեւ տղամարդը իրականում ստեղծված է, իր բնությունը այնպես է ստեղծված, որ նա ուզի չուզի 7 տարին 1 այլ կնոջ պահանջ ունի, եւ բնականաբար հնարամիտ է եւ խելացի այն կինը, որ 7 տարին մեկ ինչ-որ մի բան իր արտաքինի մեջ փոխելով տղամարդու բնությունը խափում եւ պահպանում է այդ ընտանիքը։ Դա էլ է շատ համաձայնում եմ լրիվ քո հետ։ Համաձայնում եմ լրիվ։ Շատ շնորհակալ եմ, այսօր ժամանակ գտար եկար։ Ես ավելի համար շնորհակալություն եմ հայտնում քեզ։ Ճիշտ հարցեր ես։ Շատ եղեր եմ լինում, ասեք, գնում եմ հարցասրույցի հավիրում եմ, գնում եմ, այս ամեն մեկը լավ անցել, մեկը մեկից լավ անցել։ Այս հաղորդումը իմ համար յուրահատուկ դարձավ։ Քո լավ, ասեք, մոտեցման, քո պրոֆեսիոնալիզմից էլ եկավ այդ ամենի, չէ՞։ Շնորհակալ եմ շատ։ Ու ապրես ես լավ հարցերի համար։ Իմ լավ ընկեր։ Մեծ բազմաթիվ հաջողություններ, քեզ նորից ու նորից բարի գալուստ։ Հեշտակների երկի խաղակ։ Վերջի խոսքը կանաս, կարեմ ասեմ, մեր ասեմ մեր դիտողներին, որ ժողովուրդ ջան, աշխատեք եղնեք մի քիչ ավելի բարի, քան թե հիմա դուք կաք։ Էգոիզմությունը քցեք մի կողմ, դերեք մի կողմ, ներեք իրար, զիջեք իրար, սիրեք իրար, հավատացեք, այդ է փրկում վերջում
ինձ, ձեզ, բոլորիս, զիջեք իրար և սիրեք իրար։ Եթքան բան։ Շնորհակալ եմ անչափ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, հարգելիներս, Ազատ Ավետյանն իմ այսօրվա հյուրը, երաժիշտ, ով նոր է ժամանել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, խոստումնալից երիտասարդ, հուսանք, որ շատ շուտով արդեն իր գործունեությունը նա կծավալի մեզ հետ, մեր ներկայությամբ, և մենք կվայելենք բոլորս միասին նրա գեղեցիկ համերգային ծրագրերը Լոս Անջելեսում, Լոս Անջելեսա բնակ հայերի, հայության և ոչ միայն, գուցե և շատ այլ ազգի ներկայացուցիչներ ևս գնահատեն մեր հայորդու տաղանդու շնորհքը։ Կհանդիպենք, համարձակորեն կարող եք բաժանորդագրվել YouTube-յան այս ալիքին, և անշուշտ շարունակեք հետևել մեզ AMG-ի եթերում։